Բլոգեր Քրիստինե Մարգարյանն, ինչպես արդեն հայտնի է, իր էջում անձնական կյանքից մանրամասներ չէր հայտնում։ Սակայն նա օրերս իր հետևորդների հետ կազմակերպել է հարցուպատասխան և փոքր-ինչ անկեղծացել։ Քրիստինե ջան, ինչի չեք պատմում, ով է ձեր երեխայի հայրը։ Մարդիկ մտածում են, որ դուք էկո կամ… Հետևորդներից մեկի այս հարցին Քրիստինեն պատասխանել է. Ինչ ուզում են թող մտածեն, եթե չեմ ասում, նշանակում է դեռ չեմ ուզում այդ մասին խոսել։ Խնդրում եմ հարգել իմ որոշումը, ի վերջո դա իմ անձնական կյանքն է։ Իրականում տղա երեխան շատ համով բան ա, Քրիստ ջան։ Հետևորդի նման դիտարկմանը Քրիստինեն պատասխանել է. Վայ այն մարդուն, ով Աստծո կամքին դեմ կգնա, որովհետև ամեն ինչ նրա կամքով է լինում։ Միշտ խոսակցություն էր եղել տղա ունենալու մասին։ Աստված լսում է ամեն խոսք, ամեն բառ, որ մեր բերանից դուրս է գալիս։ Ու վերջում այն գալիս է այն մարդուն, ով հավատքով է գնում առաջ։ Ինձ թվում է ձեր երեխայի անունը Հովհաննես եք դնելու։ Շատերը գրում են Հովհաննես է լինելու, բայց ոչ, Հովհաննես չէ։ Իհարկե շատ սիրուն անուն է, բայց դա չէ։ Շուտով կասեմ, մենք ընտրել ենք մի անուն, որը շատ սիրուն է ու մեր սրտին շատ մոտ։ Վաղ Քրիստիկ, արդեն լավ ես զգում քեզ, շատ էի վախեցել։ Աշխարհի չափ սիրում եմ քեզ ու մամայիդ։ Այնքան հաճելի է, երբ անծանոթ մարդիկ այսքան ջերմ են խոսում ու իրենց սերը ցույց տալիս։ Բա ես ոնց եմ ձեզ սիրում, դուք ինձ համար արդեն շատ հարազատից էլ ավել եք։ Իսկ հարցին, թե արդեն գնել եք ձեր և ձեր բալիկի համար իրեր հիվանդանոց տանելու համար, Քրիստինե Մարգարյանը գրել էր. Կարծում եմ դեռ շուտ է, բայց շուտով միասին կանենք մանկասայլակի անբոքսինգ։ Բլոգերը եղել էր Մեհեր Բաղդասարյանի տետատետ հաղորդաշարի հյուրը։ Քրիստինան փոքր հասակից փորձել է մայրիկին ուրախացնել։ Կա արդյոք պատճառ։ Գուցե տխուր էր իրականությունն ու ինչ-որ բան այն չէր։ Կար շատ ցավոտ պատմություն։ 17 տարեկան եմ եղել, որ մայրս ունեցել է հիվանդություն։ Դպրոցս չէի ավարտել, 9-րդ դասարան էի։ Դրանից հետո պետք էր ինչ-որ տեղ ընդունվեի, սովորեի, բայց ինձ այդ ամեն ինչը խանգարել ա։ Մայրս ուներ բարդ խնդիրներ, ասում էին ուռուցք կա, բայց ես մինչև վերջ չեմ հավատացել։ Անցնում է մի որոշ ժամանակ, ստուգվում է, ասում են չկա այդ խնդիրը, բժշկվել է։ Մեհերի հարցին, թե կան արդյոք գաղտնիքներ, որոնց մասին կուզենար խոսել, Քրիստինան ճակերտավոր ասված անկեղծացավ, հումորով պատասխանեց հարցին։ Մեկ բան եմ ուզում բարձրաձայնեմ, շատ քչերը գիտեն, ինձ փոքր ժամանակ որդեգրել են։ Չէի ուզում դրա մասին խոսել, 14 տարի եղբայրս մեծ է ինձանից։ Մայրս ինձ չի ունեցել, 14 տարի անց հայրիկիս հետ որոշում են, կարելի ա որդեգրել Քրիստինային ու որդեգրում, ինչի համար շնորհակալ եմ։ Շատերին է հետաքրքիր, որտեղ է Քրիստինայի հայրը։ Իմ հայրը 3 տարեկանում գնացել է Ռուսաստանի Դաշնություն։ Շատ եմ զգացել հորս կարիքը, պապայի բաց թողումը ոչ մեկ չէր կարող լրացնել։ Թեպետ կապը կա, շփվում ենք, իմ ծնողն ա, շատ սիրում եմ, բայց մամաս ա ինձ պահել, մեծացրել մեծ դժվարություններով։ Արդյոք անընդհատ աչքի առաջ լինելը այդ կերպարը Ինստագրամի չի խանգարում անձնական կյանքը դասավորել։ Կարծում եմ չի խանգարել կամ չի խանգարի, չեմ անում նենց բան, որ վատ զգամ ինձ։ Երբևիցե չի եղել իմ կողմից ավելորդություն, անձնականի հետ կապված երբ լինի նորություն, անպայման կկիսվեմ այդ մասին էջում։ Քրիստինե Մարգարյանն իր ինստագրամյան հարթակում անկեղծ հրապարակում էր արել։ Նա վրդովված է, քանի որ սոցիալական ցանցերում տարածվել է մի տղայի տեսանյութ, ով, մեղմ ասած, հարգանքով չի խոսում մաքրուհու աշխատանքի մասին։ Առաջարկում ենք դիտել տեսանյութն առանց մեկնաբանության։ Իրաց աղքյանք մնալու է հավաքարար, որովհետև ոչ լեզու է սովորում, ոչ անում ինչ-որ մի բան հավաքարարի աշխատանքից բացի ուրիշ աշխատանք անել կարողանալու համար։ Ուտանենի մենակ կարող է խոսքի պոլը մաքրի։ Հավաքարարության մեջ վատ բան չկա, բայց եթե դու մենակ հավաքարար ես աշխատում քո սաղ կյանք, այդ դրա մեջ վատ բան կա։ Հիմա նա ով չի անում ավելին, որպես հավաքարար է, մեռնելու է։ Նախ հավաքարար չի, մաքրուհի է, սկսենք այդտեղից, բարոյապես աշխատանք գնահատելի է լինում։ Ու քո նմանները, որ այսօր կարող է տենց տղա հալով, սենց ճակերտավոր եմ ասում, կարողանում ես կանգնել տենց խոսես, ասեմ, որ հիմնականում կանայք են լինում մաքրուհիներ ու ոչ լավ կյանքից։ Եթե դու այսօր քո կյանքում ստացվել է, որ այսօր գնում ես Դուբայում մի երկու հատ բան ես նկարում կամ ինչ-որ մի բանի հասել ես, դու ուրեմն չի կարելի
վիրավորել, որ մաքրուհու հետ կապված դու ուզենաս այտենց բան խոսաս։ Ժամ 9 ժամ, 10 ժամ, 12 ժամ աշխատում են, որ այդ գումարը վաստակեն գնան իրանց տուն, իրանց երեխեքին ուտելու բան առնեն հասցնեն։ Անաս դու շատ անմակարդակի պես պահեցիր քեզ, որ կպար մաքրուհիներին։ Ես երբևիցե ոչ մեկին չէի անդրադառնա ու շատ բաներ տեսնում եմ, անցնում եմ առաջ, բայց ինչ վերաբերվում է, որ դու կպնում ես մաքրուհիներին, հիմնականում մաքրուհիները նորից եմ կրկնում, լինում են կանայք, շատ վատ վիճակից ելնելով ընտրում են այդ աշխատանքը ու պահում են իրանց ընտանիքը, իրանց երեխեքին։ Ու ինձանից քեզ խորհուրդ, քանի շուտ է, մի հատ ներողություն խնդրի, մաքրուհիների հետ կապված, որ նման արտահայտություն ես արել, կարծում եմ չգիտակցելով ես արել, որովհետև քո ծնողի պես ծնողներ են աշխատում մաքրուհիներ, տարբեր տարիքային սահմաններում, որ աշխատել են ու աշխատում են։ Ասում ես շատ կարողանա պոլ մաքրի։ Դու քո ծնողը ձեր տան պոլերը չի մաքրում, կամ որ դու որտեղ որ ապրում ես, քո պոլերը տենց գալի մաքրում են, երևի ինչ որ մեկի ծնող գալիս է այդ պոլը մաքրում է։ Չես ամանչում, ուղղակի սենց նայում եմ, հիասթափություն առաջացավ, էլի, որ մանավանդ տղամարդը, տղեն հեռախոսը վեկալի, մի հատ է հավաքարարությունից խոս։ Նայում ես, ասում ես, էլի, ինչքան սենց մարդիկ կան, որ անկապ առանց գիտակցել խոսում են։ Օրինակ 50-60 տարեկան, դա 60 տարեկան կինը, ինչ գնա անգլերեն սովորի, որտեղ աշխատի, 60 տարեկան կնոջը, որտեղ են ընդունելու աշխատանքի, որ ինքը չընտրի մաքրուհին։ Ասենք խոսում են առանց գիտակցել, որ մարդը բարոյապես աշխատում է, որ իր ընտանիքը, իր երեխեքին պահի, էլի։ Ասենք խոսում են ու չեն հասկանում ինչ։ Մի հատ նենց հետաքրքիր է կոնկրետ էս տղան, ինչի է հասել, ով է ինքը, որ կարողանում է իրանից մեծ խոսա, որ իմանամ, հա, մի հատ եթե կարաք ասեք ճանաչողներ կլինեն, էլի, մի հատ որ ասեք ով է ինքը, ըստ դրա կհասկանանք, էլի, արժի շատ խորանալ թե չէ, որովհետև իրականում շատ սխալ ու շատ վիրավորական մայրերի նկատմամբ խոսակցություն է տարել։ Ձեզ մաման հետը սկռիվ է անում ժողովուրդ, ասում է մարտի 8-ը մեր մամաների օրն է, տոնն է։ Ես է բացատրում եմ, որ մարտի 8-ը ջոել աղջիկների տոնն է, ապրիլի 7-ն է, մայրության եւ գեղեցկության տոնը։ Իհարկե մարտի 8-ին էլ ենք մենք նվեր անում մեր մամաներին ու միշտ ենք անում, բայց մարտի 8-ը աղջիկների օրն է, էլի մայր։ Ոչ։ Ինչու՞։ Այդ միջև ապրիլի 7-ը որ ստեղծվել է, միջև մարտի 8-ը եղել միշտ։ Ու դա մեր տոնն է եղել։ Հա։ Այո։ Մենք չլինենք այդ ձեր գեղեցկությունը ուր դուք պատիլներ։ Լավ, всё, որ ասում է, ուրեմն տենց